Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, փոքրամարմին այս տղան տանը համառեց, կամավոր մեկնեց ռազմաճակատ։ Մի քանի ամիս էր, ինչ զորացրվել էր Ռուբեն Մարգարյանը։ Ջրականի հարավային մասում ռազմավարական նշանակության երկու բլուր կա։ Դասակի հրամանատարը պատմում է, տղաները դրանցից մեկի վրա էին մնացել։ Ռուբենն ընկերների հետ տաք հագուստ, սնունդ ու զենք պետք է հասցներ նրանց։ Առավոտյան հարձակվելու հրաման ունեին։ Շատ սուրդ էր, մենք դողացնում էինք բոլորս, ինքը ասաց կամանձիր, ես հերոս տղա եմ, ես գիշերով, ես ցեխերի մեջ, ես ջրերի մեջ, ես սրտին, ասի Ռոբ ջան, դու իրոք հերոս տղա ես, ամեն մարդ ես, բանը չեր անի, մինչև ծնկները ջրի մեջ, սառը ջրի մեջ, ծանր, շատ ծանր մեշոգներ էր տեղափոխում ընկերոջ հետ, ես երբ որ հարցրի ասի պետքա օգնեմ սառը բարձրացնեմ, ասաց չէ, ասաց ես մի կերպ մենք կբարձրանանք։ Բոլորը գիտեին, մի ամբողջ ազգ իրենց է սպասում։ Բլրից Ռուբենը չիջավ։ Ինքը կյանք տվեց մեր բոլորիս համար, որ մենք ապրենք։ Խնկարկում են հերոսի հիշատակը, պատվոգիր հանձնում մորը։ Ռուբենը, մորպես, մեկ էլ հայրենիքն էր սիրում։ Աննա Գրիգորյան, Վաչե Մատինյան, Հայլուր։